Ողջունում եմ Արնոզի մեր հերոստատիտողներին, բարի առավոտ։ Արնոզ լրատվականը ուշի ուշով հետևում է պատերազմական գործողությունների ընթացքին, ծանոթանանք հակիրճ լուրերին, կվերադառնանք։ Կալիֆոռնիայի հայ համայնքի ներկայացուցիչների մի քանի օր շարունակվող ցույցերից հետո ամերիկյան խոշորագույն CNN հեռուստաալիքն անդրադարձել է Արցախում տեղի ունեցող ռազմական բախմանը։ Ընթանում է Լեռնային Ղարաբաղում վերսկսած հակամարտության երկրորդ չափատը, մինչդեռ Հայաստանն ու Ադրբեջանը միմյանց մեղադրում են քաղաքացիներին հրթիռակոծելու համար, գրել է CNN-ը։ Մենք չափազանց մտահոգված ենք Թալիշներին ռազմաճակատ ուղարկելու Ադրբեջանի կառավարության համակարգված ջանքերով։ Թալիշ ակտիվիստները կոչ են արել չմասնակցել հայերի դեմ բախումներին։ Պաշտպանության բանակը իր առջև դրված մարտական խնդիրը կատարել է փայլուն և այս պահին ևս հաջողությամբ դիմագրավում է Թշնամու բոլոր ոտնձգություններին, թե օդում, թե ցամաքում, պատճառելով նրան զինտեխնիկայի և կենդանի ուժի զգալի կորուստ։ Գիշերը ժամը 1:20 Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանն ամփոփել է պատերազմի 9-րդ օրը։ Արցախում հաջողությամբ շարունակվում է հակահաբեկչական պայքարը։ Փառք մեր բանակին, երեկոյան 23:40-ին, գրել է Արցախի նախագահի մամուլի քարտուղարը։ 3:23-ին Արցախի պաշտպանության բանակը հրապարակել է նոր տեսանյութ, որտեղ երևում է, թե ինչպես է հայկական կողմը ոչնչացնում Թշնամու տանկը։ Նիկոլ Փաշինյանը հեռախոսով խոսել է Վլադիմիր Պուտինի հետ։ Ռուսական կողմը կրկին ընդգծել է ռազմական գործողությունների շուտ ապույտ դադարեցման կարևորությունը։ Ռուսաստանի, Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի արտգործնախարարները հանդես են եկել հայտարարությամբ։ Նրանք դատապարտում են բռնության վտանգավոր էսկալացիան Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում և դրա սահմանների ձայն կողմ։ Կանադան դադարեցրել է զենքի մատակարարումը Թուրքիային, Թվիթերի էջում գրել է Կանադայի արտգործնախարարությունը։ Երևան Today-ի հետ զրույցում երկրորդ նախագահի գրասենյակի ղեկավարը հաստատել է, որ Ռոբերտ Քոչարյանը հանդիպելու է Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպիրկինի հետ։ Եվս մի քանի օր վախենամ, թե հնագետները չկարողանան անգամ գանձակի տեղը գտնել։ Ուշքի եկեք, քանի դեռ ուշ չէ, 3:22-ին, գրել է Վահրամ Պողոսյանը։ Ռազմաճակատի ամենաբարդ ուղություններից մեկում պաշտպանության բանակը ադրբեջանական ստորաբաժանումների մոտ ստեղծել է նահանջի տպավորություն։ Թշնամին փորձել է արագ զբաղեցնել հայկական ուժերի թողած դիրքերը և հայտնվել է ծուղակում։ Պաշտպանության բանակը հրետանային հուշք ու հարվածով ոչնչացրել է ադրբեջանական ստորաբաժանման մեծ մասը, մարտադաշտում թողնելով ավելի քան 200 սպանված զինծառայող, Թշնամին փախել է։ 3:00 ժամը 20:20-ին, գրել է պաշտպանության նախարարության մամուլի քարտուղարը։ ՄԱԿ-ը ծայրահեղ մտահոգություն է հայտնել Լեռնային Ղարաբաղում շարունակվող բախման առնչությամբ։ Կազմակերպությունը կոչ է անում դադարեցնել ռազմական գործողությունները։ Ադրբեջանի պատերազմական հանցագործությունների հետևանքով զոհվել է 21, վիրավորվել 82 քաղաքացի, վնասվել է 2704 գույք և ենթակառուցվածք։ 20:15-ին տեղեկացրել է Արծրուն Հովանիսյանը։ Ձեռքներս պահում ենք պատերազմական գործողությունների ուղիղ զարկերակին, հաղորդելով ձեզ անընդհատ թարմացվող ինֆորմացիան։ Ինչպես գիտեք, Երևանից հակառակորդը մեծ ինտենսիվությամբ հրթիռային հարվածներ էր հասցնում Ստեփանակերտին։ Իմ գործընկեր Լիլիթ Թումանյանը այս պահին էլ գտնվում է այնտեղ, սակայն ինտերնետ կապի բացակայության պատճառով չենք կարող նրա հետ ուղիղ կապ հաստատել, բայց վերջին իրադարձային զարգացումները նա պարբերաբար մեզ փոխանցում է, մենք էլ, ինչպես ասում են, առաջին ձեռքից կիսվում ենք հեռուստադիտողների հետ։ Ողջույն, հարգելի հեռուստադիտողներ, Արմնյուզը շարունակում է աշխատել Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտում։ Ես այժմ գտնվում եմ ամեն վայրում, որը որ տուժել է ռմբակոծությունից։ 3 Ստեփանակերտը գնդակոծվել է ողջ օրվա ընթացքում։ Միայն Սմերջ կայանքից 100 հրթիռ է արձակվել Ստեփանակերտի ուղությամբ, համատարած ավերածություններ չկան, ավերվել են որոշ շենքեր, միայն աչկաչափով կարելի է ենթադրել, որ վնասվել է բնակֆոնդի, Ստեփանակերտի բնակֆոնդի մոտ 5-10%-ը, դժվար է ասել, որ ողջ քաղաքն է ավերված։ Այո, կան վնասված շենքեր, բայց դրանք վերականգնելի են, իսկ ավերված շենքերը շատ արագ հնարավոր կլինի վերականգնել։ Ինչ վերաբերում է ռազմաճակատի իրավիճակին, ողջ երկայնքով կրկին թեժմարտեր են ընթանում, բավականին թեժ լարված իրավիճակ է եղել հարավում, սրա վերաբերյալ թերևս Արծրուն Հովանիսյանի մամուլի ասուլիսում ավելի մանրամասն կլսեք։ Իմ կողքին հիմա գտնվում է ենթակայանը, որը սնուցում է Ստեփանակերտը էլեկտրականությամբ։
Теревос, Хакаракорт, Химнакан, Тирахе, Верчельхенс, Айскаяна, Капи, Электросонусман, Миджотснере, Аньен, Хакарусвацкнере, Воронка Паховумен, Караки, Кенса Паховума. Сакайн, Хасканалу, Размаварекан, Нашанакуциан, Объекте, Менг, Ченк, Карохзес, Айн, Цуицтал, Ураки, Асен, Вор, Минч, Айспаха, Есте, Сумем, Тенч, Песет, Захумиен, Хакаяна, Хердехиц, Хето. Айн, Аменанив, Степанакерта, Хосан, Казеркват, Че, Айо, Артен, Чуненг, Такджур, Теревас, Ми, Ентакаруцвац, Артен, Шаркиц, Ханелен, Бескарцуме, Воршатарак, Каверяк, Ангенен. Хетакрир ми норутион зезасем воротери унесав гишера. Паштонакам бакун димец мишар киркнери караварутионерин хантрелов тулчатал, а инте апро хайрин мекнел лернен гарабах мартан челу. Айсписи угарцнерен хвел миатиал хагнери Канадаи, Австралияи, Германияи, Русастани, Врастани, Украинаи, Беларуси, Узбекстани, Уругваи, Ираки, Ирани, Аргентинаи, караварутионерин, артарадатутиан нахараутионерин, наев угарцнерен хвел Бразилияин, Булгариян, Лехастанин, Либананин, Хунастанин, Сириян, Ефрансиян. Болор айс еркнерум хайре мец пюркунен, воронк вор патрастен тегапохвел лернаен Гарабах. Ев Мартан Чел Хакаракорти дем Теревс Карелия Асел вор Хакаракорт Гордие дену Мартен Дивана Гитакан Хретанин ес каскас чунем вор мер Дивана Гитакан огакнере нуимпес ашхатанкен варум айт еркнери хет вор пези тулчтан айсписи грох Дивана Гитакан даштум. Нашем вор Амен аравод грет верчин ерек чорсорери мен картан мен тагнапи зайниц, тагнапи азданышаниц, гев хето ворин хетевуме рамбакоцитян хретану зайнер. Паркасо айз гишер хангисте анцер, Степанакерта хангисте кнел, вореве тагнапи азданышан чи егел. Ничпес не ев аравотян, мен кчен картнацел тагнапи азданышаниц, чи арайжем хандарте вореве рамбакоцитян зайни еш чем лесум. Миян ерекван антацкум, паштонакан тевиалнеров, Вираворе Уцун, Каракациакан, Анз Зохвеле Таснин, Веннасвеле, Еркухазар Йотарур Гуйк, Евьен Такаруцвацк, Мартакан Коруснери Масин, Авелимана Масан, Гишерван Цхето, Теревска Хаорти, Пашпанусян Нахараруцюне, Кам Пашпанусян Банака, Имечки Хетевум, Духима Теснумек, Веннасвац Шенкериц Мека, Вораки Савере. Ева Спес, айсор октябрь вецне, патерязми, таснерерт ора. Менг шаруна куменг менал Степана Кертум, ев Луса Банель, тегиунецога. Лили Туманян, Армус. Երեկերեկոյան տեղեկատվական շտապը հրապարակեց Հակառակորդի հերթական տանկի խոցման տեսանյութը. Դիտենք առանց մեկնաբանության. Վերհիշենք երեկ կատարվածը, որ մեզ հաղորդեց Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը երեկերեկոյան միասնական տեղեկատվական շտաբում տեղի ունեցած ասուլիսի ժամանակ։ Դիտենք։ Բարձրացրել հայրենակիցներ, միասնական տեղեկատվական կենտրոնը շարունակում է իր աշխատանքները։ Այս պահին մի երկու խոսքով ներկայացնեմ ռազմաճակատում տիրող իրավիճակը և պատասխանենք ձեր հարցերին։ Ուրեմն, ինչպես նշել ենք, այսօր առավոտյան Ադրբեջանի զինված ուժերը նախ և առաջ սկսեցին մասայական հրթիռակոծությունը Արցախի բնակավայրերի և համապատասխան կադրերը մենք ցուցադրեցինք, այնտեղ աշխատում են նաև միջազգային լրատվամիջոցները, որոնք թեև շատ հաճախ իրենց կյանքը ևս վտանգում են, բայց աշխարհին ներկայացնում են ողջ իրականությունը։ Արցախի պաշտպանության բանակի զինված ուժերը համապատասխան պատասխան են տալիս ադրբեջանական նման ուրեմն գործողություններին, սակայն թիրախավորելով զուտ ռազմական օբյեկտները, զորքերը, զորախմբերը և բացառապես աշխատելով կոնկրետ ռազմական թիրախների ուղղությամբ։ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության բոլոր այն մեղադրանքները, որ ուղղված են հայկական կողմին, ապա տեղեկացություն են և ոչնչով հիմնավորված չեն։
Ինչպես նշեցինք, այսօր առավոտյան հատկապես հարավային ուղությամբ հակառակորդը նորից ձեռնարկել էր լայնածավալ հարձակման փորձ, կիրառելով մեծաթիվ ուժեր, զրահտեխնիկա և այլն։ Օրվա ընթացքում նույնիսկ իրենց հաջողությունը փորձեցին հերթական անգամ ամրագրել տեսանյութերով հայկական ստորաբաժանումներում իրենց գտնվելու և այլ ապացույցների չակերտավոր, բայց դա հերթական են օրինակներ, որ փոքրիկ հաջողությունները, ժամանակավոր հաջողությունները փորձում են ներկայացնել որպես մեծ հաղթանակներ։ Մեր զորքերի հրամանատարները, ուրեմն մարտավարական հնարամիտ գերագետ խուսավարումներով, ինչի կապակցությամբ բազմիցս ասել են, որ առանձնահատուկ պետք չի շեշտել որևէ դիրքի, նահանջի, զորաշարժի, թևանցման կամ շրջանցման մասին մանրամասները, գերագետ գործողություններով հակառակորդին կարողացել են ուրեմն մեծ կորուստներ պատճառել և հետ շպրտել, մոտավորապես 200 և ավելի զոհ են տվել միայն հարավային ուղությամբ միայն այսօրվա մարտերի ընթացքում։ Մարտերը բավականին թեժ են եղել, բայց մեր կողմից կատարվել է շատ գերագետ խուսավարում։ Եվ հիմա թող փորձեն նույն կերպ ցույց տան իրենց հաջողությունները։ Այսօրվա ընթացքում հետ են շպրտվել բավականին մեծ կորուստներով։ Ընդհանուր առմամբ իրավիճակը այսպիսին է, այս պահին ցավոք չեմ կարող ներկայացնել կոնկրետ թվական ամփոփումներ հակառակորդի զինված ուժերի կորուստների մասին, որովհետև դեռ երկար ժամանակ մարտերը ընթանում էին, վաղվա ամփոփման ժամանակ արդեն ընդհանուր երկրորդը կներկայացնենք։ Հարկեմ համարում առանձին անդրադառնալ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի երեկվա հայտարարությանը, առայն որ թշնամու կողմից ակնհայտ է էթնիկ զտումների նպատակ։ Թիրախավորվում են խաղաղ բնակավայրերը այնպիսի զինատեսակներով, որոնք արգելված են, երբ հնարավոր չէ կանխատեսել հարվածը, որը հասցվում է միաժամանակ իր մասշտաբայնությամբ վնասելով ինչպես ռազմական, այնպես էլ խաղաղ բնակավայրերը։ Մարդու իրավունքների պաշտպանը կոչ է անում միջազգային մարդասիրական կառույցներին բաժակաճառերի մակարդակով արված հայտարարություններից անցնել իրականության դաշտ և կատարել կոնկրետ քայլեր։ Քանի օրերի ընթացքում մարդու իրավունքների պաշտպանի աշխատանքը եղել է հստակ թիրախային և մեր նպատակն է եղել առաջին երկրորդ օրից սկսած պարզել Ադրբեջանի կողմից իրականացվող զինվորական, ռազմական հարձակումների և նաև իհարկե թուրքական հայտարարությունների, նաև այդ հարձակումների տրամաբանությունը, որովհետև սա ուղիղ առնչություն ունի մարդու իրավունքների հետ, ուղիղ առնչություն ունի կյանքի իրավունքի, առողջության իրավունքի, այն ավերածությունների հետ, որ կատարվում է։ Եվ չափազանց կարևոր է, որը մենք պետք է ցույց տալ այդ հարձակումների, այդ դրա հիմքում ընկած քաղաքականության նենգ բնույթը, որովհետև դա արդեն իմ համոզմամբ ստանում է ակնհայտ է էթնիկ զտումների նպատակը և ահաբեկչական մեթոդներով քաղաքացիական բնակչության վրա հարձակումներ գործելու նպատակը։ Մի քանի գործոններ կա դրա համար։ Առաջին օրից սկսած թիրախավորվում է քաղաքացիական խաղաղ բնակչությունը, քաղաքացիական բնակավայրերը։ Սա ակնհայտ է։ Սա մասնեն վկայում ոչ միայն այն տեսանյութերը, այն ապացույցները, որ կան, այս նաև այն ծանր հետևանքները, որ առաջացել են։ Եվ ուզում եմ նաև նշել, որ դրանք լինում են նաև այնպիսի զինատեսակներով, որոնք արգելված են հենց քաղաքացիական բնակչությանը պաշտպանելու տեսանկյունից։ Կարևոր է արձանագրել, որ իրականացվում են այդ հարձակումները թե ռազմաութային, թե հրետանային հարձակումների միջոցով, այդ թիրախավորումները։ Օրինակ, վերջերս, երբ ավարտեցինք Գեղարքունիքի մարզում փաստահավաք աշխատանքները և դրանց արդյունքները այսօր հրապարակեցինք թե Արցախին առնչվող մասով, թե Հայաստանին, ապա ակնհայտ տեսնում ենք, որ ATS-ները, որոնք օգտագործվում են, դրանք հենց քաղաքացիական բնակչության նկատմամբ թիրախային հարձակումներ և ավերածություններ պատճառելու նպատակ են հետապնդում։ Առավոտյան լուրերն է Լիլիթ Թումանյանի հետ, իմ գործընկերուհին այժմ գտնվում է Ստեփանակերտում պատերազմական գործողությունների վերջին իրադարձություններին ծանոթացնելով մեզ։ Իսկ մենք շարունակում ենք եթերը։ Ադրբեջանի սանձազերծած պատերազմական հերթական օրը ամփոփում ենք առաջնագծում ունեցած կայուն հաջողությամբ։ Ամփոփելով պատերազմական գործողությունների 9-րդ օրը, գրում է Արցախի նախագահի խոսնակ Վահրամ Պողոսյանը։ Մի քանի րոպե առաջ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը Facebook-յան էջում գրառում է արել. Մեջբերեմ.
Անցած գիշեր առաջնագծում ընդհանուր առմամբ պահպանվել է հարաբերական կայուն վիճակը։ Պաշտպանության բանակը շարունակում է փայլուն և արհեստավարժ կերպով կատարել իր առջև դրված մարտական խնդիրը։ Պատերազմական իրավիճակին հատուկ պայմաններում արդյունավետ են գործում նաև պետական կառավարման բոլոր օղակները։ Թե թիկունքում, թե առաջնագծում բոլորը քաջգիտակցում են իրենց անելիքները։ Ամեն ինչ գտնվում է իմ անմիջական ու լիարժեք վերահսկողության ու համակարգման ներքո։ Հաղթանակը մերն է լինելու։ Վստահ եղեք։ Պատերազմը ինչպես ռազմիդաշտում, այնպես էլ տեղեկատվական հարթակում մեր թշնամին բացահայտ ապատեղեկատվություն է քարոզում իրականությանը ոչ համապատասխան։ Բայց ժողովրդին և միջազգային հանրության աչքին թոս փչել հնարավոր չէ, չի ստացվի իրականությունը առավել քան խոսուն է։ Թեմայի վերաբերյալ 3 զրույցի եմ հրավիրել Ադրբեջանի հարցերով փորձագետ Անժելա Էլիբոգովային, սակայն եթերաժամանակի սղության պատճառով չհասցրեցինք նրա հետ ուղիղ եթերում զրուցել։ Ձայնագրությունը առաջարկում եմ այս պահին դիտել։ Խնդրեմ։ Ադրբեջանը շարունակում է իրեն հայտնի ձեռագրով ապատեղեկատվություն տարածել, թեմայի վերաբերյալ զրույցի եմ հրավիրել Ադրբեջանի հարցերով փորձագետ Անժելա Էլիբեգովային, բարև ձեզ, Էլիբեգովա։ Պատերազմը նաև տեղեկատվական դաշտում, ինչ է կատարվում համացանցում, հերթական մի ամբողջ ալիք ապատեղեկատվության ողողել է համացանցը։ Հիմնականում այդ ալիքը ուղղորդվում է ադրբեջանական պաշտոնական գերատեսչությունների կողմից և պաշտպանության նախարարությունից և նախագահի աշխատակազմից, մասնավորապես մենք տեսնում ենք արդեն գրեթե 10 օր շարունակ պաշտպանության նախարարությունը բացարձակ անհեթեթ ինչ-որ հիմարություններ անընդհատ հրամցնում իրենց հանրությանը, բայց այստեղ արդեն աբսուրդի գագաթնակետին հասան, երբ որ տեսանք այդ Մինգեչաուրի հեկի հարևանությամբ ինչ-որ ասֆալտի մեջ ծակ էին արել, մեջ ինչ-որ տրուբա էին դրել և կոկիկ ձևով տեղադրել էին, կոկիկ ձևով շատ այո ներխուժել էր այդ տրուբան այդ ծակի մեջ և արդյունքում մեզ մեղադրում էին նրա մեջ, որ մենք փորձում ենք Մինգեչաուրը ռմբակոծել, իհարկե դա դարձավ շատ այդ զավեշտալի և կատակների առիթ համացանցում, ես կարծում եմ միջազգային հանրությունն էլ համապատասխան լուրջ վերաբերմունք չի կարող ունենալ նման ֆալսիֆիկացիաների, բայց դա ադրբեջանական կողմին շատ բնորոշ և մեզ համար արդեն սովորական միշտ զավեշտի հասնող ապատեղեկատվություն տարածելու և քարոզչություն վարելու ձևը։ Ավելի խելացի իրենք ցավոք սրտի չդարձան, նույն բանում ենք տեսել ենք ապրիլյանի ժամանակ, անընդհատ ֆեյք լուրեր են տարածում ինչ-որ գեներալի բարձրաստիճան պաշտոնյայի մահի մասին կամ չգիտեմ մեր պաշտպանության նախարարի փախուստի մասին երկրից, և այսպես շարունակ իրենք բթում են իրենց հանրությունը այդ հաղթական ինչ-որ բաներով, պատմություններով, բայց հանրությունը վաղթյոշ այնուամենայնիվ հարցնելու է, լավ, այդքան մեզ պատմում եք, այդքան ոչինչ ազրեցիք, ինչի առաջ չեք գնում, ինչի այդ մեզ խոստացած 24 ժամում Ստեփանակերտ մտնելը տենց էլ իրականություն չդարձավ, եթե դուք մեզ ժամը 1, այսպես հաղորդում եք Լիվիտանի ձայնով, որ ադրբեջանական բանակը հերթական մեծ հաղթանակն է տոնել։ Նույնը Իլհամ Ալիևը արդեն միացավ այդ զավեշտալի ակցիային անընդհատ իբր վիրտուալ կերպով համացանցում գրավելով նոր և նոր շրջաններ և ցավնենը, որ կրիտիկական մտածողություն չունեցող հատված ադրբեջանական հանրության ինքը իսկապես դրան հավատում է, դուրս է գալիս, փողոց տոնում է ինչ-որ բաներ։ Այո, Ջաբրայելի ազատագրումն էին տոնում, բայց ավելի ուշ մենք տեսանք Մատաղիսից փախուստը վավերագրական տեսնյութը։ Եվ ես կարծում եմ, որ պատերազմը ավարտվի և Ադրբեջանում դեռ շատ հարցեր են տալու իրենց ղեկավարին, թե դու մեզ պատմում էիր դեռ 2016-ին, որ Թալիշը վերցրել եք, այդպես տենց բան էիք սարքել, տրաֆարետ էիք սարքել, մոտը կանգնած չոր չոլում լրագրողները նկարում էին, որ ահա Թալիշը մերն է, ադրբեջանցի լրագրողներ, բա ինչ եղավ էլի, 4 տարի անց դուք նորից ինչ-որ չոլում, ինչ-որ բան եք տնգում և նորից մեզ համոզում եք, որ էլի Թալիշը մերն է։ Եվ այդպեսի զավեշտալի իրավիճակներ անընդհատ ադրբեջանական քարոշության հետ պատահում են, բայց այստեղ խնդիրն է, որ ադրբեջանական հանրությունը հիմա համացանցերից և վարհասարակ ամեն ինչից կտրված է և տեղեկատվական վակուումի մեջ է գտնվում
Եվ հիմնականում իրենց ինչ հրամցնում են հեռուստացույցից կամ ռադիոից կամ իրենց պաշտոնական կայքերից, դա դրան էլ իրենք ստիպված են հավատալ, որովհետև այլ ընտրանք չունեն, այլ ինֆորմացիա չունեն։ Այսինքն, եթե հասարակական կարծիքի սոցհարթակն ես փորձում պարզել, այստեղ չենք տեսնում այն լուրերը, որ ստահոտ սնում է իր բնակչությանը Ադրբեջանը, պարզ է, բայց ինչ արձագանք է ստանում, դա հասարակ մարդկանց, հա։ Այս պահի դրությամբ շատ դժվար է գնահատական առհասարակ տալ այդ արձագանքի հանրության, որովհետև մեզ էլ հաճախակի ցույց են տալիս այն պատկերը, որը մենք ուզում ենք տեսնենք, հա, իսկ օբյեկտիվ վերլուծելու համար ժամանակ է պետք, որպեսզի այս ամեն ինչը անցնի վերջանա, և մենք արդեն տեսնենք կան արդյոք կարծիքներ, թե չէ։ Այստեղ շատ հետաքրքիր վարքագիծ են դրսևորում ընդդիմադիրներ, հա, ադրբեջանցի, որոնք էլ ավելի ռազմատենչ են, քան Իլհամ Ալիևը, այսինքն ինչքան էլ իրենք այսպես լիբերալ և խաղաղասեր դերի մեջ են լինում խաղաղ ժամանակ, իրենց այդ դիմակը միանգամից պատրվում է, երբ որ ռազմական գործողություններ են, և իրենք ամբողջովին սատարում են Իլհամ Ալիևին, անկախ իրենց ներքաղաքական տարաձայնություններից, և ամբողջովին հակահայկական քարոշչության այդ մեխանիզմի մի մաս են դառնում, լինելով կարծես թե շատ ժողովրդավար, չգիտեմ, արևմտամետ, այսպիսի կերպարներ կան այնտեղ, որոնք ինչ-որ մարդու իրավունքների պաշտպանության մրցանակներ են ստանում, գնում են դուրս անդադ, բայց դու տեսնում ես, որ հայատյացությունը ծփում իրենց էջերում, սոցցանցերում, և այստեղ դեռ մեծ հետազոտության և աշխարհին դա հասցնելու խնդիր ունենք մենք, թե ինչպես է իրան դրսևորում, այսպես ասած, ժողովրդավար ընդդիմությունը Ադրբեջանի, երբ որ հերթը հասնում է մեզ և պատերազմին, այսինքն իրենք կարող են լոլոներ կարդալ, գնալ իրենց գործընկերների մոտ դրսում, հա, արտասահմանում, բայց հենց իրավիճակը սրվում է, մենք տեսնում ենք իրական պատկերը, և այդ իրական պատկերը պետք է այր աշխարհին ցույց տալ, որպեսզի հասկանալի լինի, որ այս Ադրբեջանում չկա որևէ ուժ, որի հետ կարելի է երկխոսել խաղաղության մասին, ուղղակի չկա։ Ադրբեջանի նպատակը որն է ուղղված միջազգային հանրությանը, ապատեղեկատվության միջոցով, ենթատեքստը։ Հերթական սադրանքներ, կարծես պարարտվող է պատրաստում, հերթական հարձակման։ Իր արդեն տեղի ունեցած հարձակման և պատերազմի սանձազերծման պրոցեսը պետք է աշխարհին ցույց տա, որ ինքը մեղավոր չի, ինքը պետք է աշխարհին ցույց տա, որ ինքը դեստրուկտիվ կողմը չի բանակցային գործընթացի, այսինքն այդ ամբողջ ապատեղեկատվության հոսքը, որ գնում է և դեպի հայկական կողմ, և ներս ադրբեջանական հանրություն, և դեպի դուրս, ունի մի նպատակ, որպեսզի իրենք կարողանան ինչ-որ կերպ արդարացնել իրենց ռազմական հանցագործությունները, որոնք կատարում են ամեն օր, հա, ռմբակոծելով, այդ թվում նաև արգելված զինատեսակներով քաղաքացիական բնակչությունը, և շատ այլ ռազմական ինֆրաստրուկտուրան, ոչ ռազմական օբյեկտներ և այլն, այսինքն այստեղ հարց պիտի որ չլինի, կարծում եմ, ինչի համար է դա անում Ադրբեջանը, այստեղ հարցը նրանում է, արդյոք մենք կարողանանք հասցնել մեր իրականությունը միջազգային հանրությանը, և մենք ունենք ռեսուրսներ համապատասխան հակակշռելու, մեծ քանակությամբ արտասահմանցի լրագրողներ են արդեն աշխատում այնտեղ, իդեպ Ադրբեջանը թիրախավորում է իրենց շատ ակտիվ, որպեսի հնարավորություն չունենան այդտեղից աշխատելու, որտեղ իր մոտ ինքը գրեթե փակել է սահմանը, ասենք, շատ դժվար է լրագրողներին արտասահմանցի առհասարակ հասնել, գոնե Բաքու, ել չասեմ առաջնագից, բայց մեզ մոտ են, մեզ մոտ ամեն ինչ շատ ավելի բաց է, շատ ավելի ազատ է, և ես նույնիսկ եվ զրուցում եմ դրսից եկած լրագրողներից, որոնք հարցազրույց են վերցնում, իրենք իրականում ապշած են այդ տեղեկատվական հոսքերի բաց, ազատ, հանգիստ լինելուց և հանրության առանց խուճապի և շատ զգոն կազմակերպված լինելու, իրականում շատ զարմանում են դրանից, և իրականում պատճառը հետևանքային կապը հենց այստեղ է, ինչքան դու փակում ես, օրինակ Ալիևի պես, հա, ռազմական դրության ժամանակ իրենք մցրեցին պարետային ժամ, խստացրեցին ամեն ինչ, ինտերնետը սահմանափակեցին հանրության համար, և դա հակառակը բերում է խուճապի մարդկանց, հա, այդ անորոշության իրավիճակը, անհասկանալի իրավիճակը, երբ որ չգիտես ինչ է իրականում կատարվում, դա վախի մթնոլորտ է ստեղծում, մեզ մոտ հակառակն է, և դա շատ լավ է։
Սոցկայքերը փակեցին հասարակ մարդկանց համար, Twitter-ում ակտիվ են Թուրքիայի եւ Ադրբեջանի պաշտոնյաները, ապա տեղեկատվության քարոզով, այսպես ասենք, ինչ պետք է անի մեզանից յուրաքանչյուրը, ինչ է անում, ինչով են օգնում, ինչով խանգարում։ Դե հիմա ամբողջ ինչքանով հասկանում եմ հայկական տիրույթը լծվել է մեր պաշտոնական տեղեկատվության տարբեր լեզուներով տարածման այդ մեր հեշթեգերով ինֆորմացիա աշխարհին հասնելու, այդ թվում նաև եւ Twitter-ում եւ Facebook-ում, այսինքն հայկական օգտատերերը իրենց համակարգիչների մոտ բականին պրոակտիվ են եւ այս առումով խնդիր չունենք, կարողանում ենք այդ բալանսը ապահովել։ Սոցցանցերում իրավիճակը ինձ թվում է այդպես աղետալի վատ չի, հա, առավել եւս երբ որ ադրբեջանական հանրությունը չի երևում։ Ես հիշում եմ Տավուշի ժամանակ, երբ որ բաց էր իրենց համար սոցցանցերը, մեր գրառումների տակ վխտում էին այդ ադրբեջանցիները իրենց քարոշչական լոզունգներով, Google Translate-ով թարգմանած հիմար ինչ-որ բարակապակցություններով հայերեն, այս անգամ պատկերը այլա չկան, էլի մեր կյանքը մի քիչ թեթևանում է դրանից, որտեղ այդքան բլոկել անընդհատ եւ ջնջել մեկնաբանություններ կարիք չկա։ Միջազգային հարթակների արձագանքը Ադրբեջանի եւ Հայաստանի քայլերին գնահատականները ցես պաշտոնական հարթակների թե մեդիա հարթակների պաշտոնական այստեղ անելիք ունենք մենք պաշտոնական մասով, հա։ Դե պաշտոնական մասով իրավիճակը մի քիչ փոխվեց արդեն 4-5 օրը, երբ որ փաստացի արդեն ապացույցներ եղան սիրիացի վարձկանների Ադրբեջանի կողմից կռվելու մասին, եւ աշխարհը արդեն սկսեց կամաց-կամաց ուշադրություն դարձնել, թե ինչ է այստեղ կատարվում, այդ թվում նաեւ Թուրքիայի ներգրավվածությունը դեր ունեցավ, որպեսի կենտրոնանա աշխարհի ուշադրությունը այս կոնֆլիկտի վրա, որովհետև միջև այդ կարծես թե ոչ մեկի վեճը չէր առանձնապես ինչ այստեղ կատարվում, չոր տարածքային վեճ է, երկու պետություն իրար հետ կռվում են եւ վերջ։ Հիմա իրավիճակը մի փոքր փոխվում է, այստեղ ավելի շատ կարծում եմ դիվանագիտական ոլորտում արդեն աշխատանքի կարիք կա, նույնիսկ ռազմական գործողությունների ավարտից հետո նոր արդեն սկսվելու է այդ փուլը։ Եվ եթե եզրափակենք եթերը վարձու մարդասպանների ֆոնին, մերոնք կենթանի Արցախի հերոսներ են դառնում, կոչման են արժանանում, այս մասին նույնպես բարձրաձայնենք եւ փորձենք եզրափակել եթերը։ Այո, իրականում նույն սխալը արեց Հեյդար Ալիևը, Իլհամի հայրը 90-ականներին, երբ որ Արցախը առաջի պատերազմի ժամանակ բերեց տարբեր երկրներից վարձկաններ, որոնք առանձնապես չէին փայլում առաջնագծում մարտում, բայց հետո ստեղծեցին շատ լուրջ խնդիրներ, որտեղ սկսեցին քարոզել հենց Ադրբեջանի բնակչության մեջ շարիաթի կանոններ եւ ծայրահեղ իսլամիզմ, հա։ Նույն խնդիրը ինքը ունենալու է հիմա, այսինքն էֆեկտը այդ վարձկաններից այդքան մեծ չի լինելու, ինչքան վնասը իր իսկ համար, հա։ Եվ այստեղ միշտ շատ կարեւոր է դու քո հողի քո կյանքի իրավունքի համար ես կռվում, իսկ իրանք կռվում են $1,500 համար ամսական վարձատրվելով, այսինքն մոտիվացիայի տարբերությունն էլ կա։ Մեր տղաները իրեն գիտեն ինչի համար են իրենք կռվում, հա, ինչ են իրենք պաշտպանում։ Սիրիացի վարձկանը իրան մեկ է, բացարձակ, որտեղ փոխտան, այդտեղ կկռվի, ու այստեղ ես կարծում եմ, որ մեր մոտիվացիան առաջնահերթ մեր հաղթանակի այդ գրավականներից մեկը, այդ տղաների մոտիվացիան պաշտպանելու մեր հողը։ Շնորհակալ եմ, որքան ամուր է թիկունք, այնքան ավելի ամուր է մեր կռվող տղաների մարտական ոգին, տրամադրված ենք մարտական անպայման հաղթելու, ենք հիշեցնեմ, որ զրուցում էինք Ադրբեջանի հարցերով փորձագետ Անժելա Էլիբեկովայի հետ։ Դուք դիտում եք առավոտյան լուրեր Լիլիթ Թումանյանի հետ, իմ գործընկերուհին այս պահին գտնվում է Արցախի Հանրապետությունում, հետևելով պատերազմական գործողությունների ընթացքին, իսկ այստեղ թիկունքում բոլորս մեր տեղում ենք, աշխատելով, օգնելով եւ չխանգարելով։ Շարունակում ենք եթերը։ Հայաստանում բոյկոտում են թուրքական ապրանքը։ Արդեն իսկ խոշոր սուպերմարկետների ցանցերը հայտնել են, որ հայ-ադրբեջանական եւ արցախ-ադրբեջանական սահմանին պատերազմական վիճակում Թուրքիայի միջամտությունից հետո դադարեցնում են թուրքական ապրանքների վաճառքը։ Այս պահին վաճառվում են միայն սուպերմարկետներում առկա մնացորդները։ Շարքը շարունակական է լինելու։ Այս պահին դիտենք Մարիամի ռեպորտաժը։
Արցախում ռազմական գործողությունների վերսկսումից հետո թուրքական ապրանք բոյկոտելու կոչերը Հայաստանում կրկին ակտիվացել են։ Սոցիալական ցանցերում տարբեր խմբերում ներկայացվում են թուրքական արտադրության ապրանքներ, կոչ անելով գնումներ կատարելիս հրաժարվել դրանցից ու առկայության դեպքում նախապատվությունը տալ տեղականին։ Այս նպատակով նաև ստորագրահավաք է կազմակերպվել։ Մի քանի սուպերմարկետներ ու խանութներ արդեն հայտարարել են, որ դադարեցնում են թուրքական ապրանքների վաճառքը։ Ապրիլյան քարորյան բավականին թանկ նստեց մեր վրա մարդկային զոհերի առումով, բայց կարծես թե մենք դաս չքաղեցինք ապրիլյան քարորյայից, այլ ավելի շատ մոտ տարեկան մոտ 10%-ով ավելացրեցինք շրջանառությունը Թուրքիայի հետ։ Շրջանառությունը լավ կլիներ, եթե արտահանում էլ լիներ, բայց հիմնականում Հայաստանից արտահանվում է չնչին քանակությամբ արտադրանք, չվերամշակված կաշի, կարելի ասել հունք, հա, որից թուրքերը վերամշակում են եւ արդեն բաճկոնները եւ այլ կաշվե արտադրանքը վաճառում են ավելացված արժեքով հենց մեզ թեկուզ եւ մեզ հայերիս։ Հայաստանում թուրքական ապրանքներից հրաժարվելու կոչեր հաճախ են արվում։ Պարբերաբար թեման սրվում է հատկապես արցախա-ադրբեջանական շփման գծում իրավիճակի լարվածության ժամանակ։ Թուրքական ապրանքները բոյկոտող քաղաքացիների նպատակը Ադրբեջանի անվերապահ աջակից Թուրքիայի բյուջեին հարվածելն է, եւ ամեն անգամ, երբ այս թեման ասպարեզ է գալիս, բարձրացվում է նաեւ տեղական արտադրությունը զարգացնելու եւ թուրքական ապրանքներից աստիճանաբար առանց բիզնեսին ու սպառողներին վնասելու հրաժարվելու հարցը։ Եթե մենք նույնիսկ ոչինչ չանենք, միգուցե 1 տարի, 2 տարի հետո Թուրքիան ինքը արգելափակի։ Դա Թուրքիայի առումով, այսինքն հիմա մենք էլ ավելի վատթարացնելու Թուրքիայի հետ հարաբերությունները կարծես թե էլ տեղ չունեն, հա։ Մնում է մենակ պատերազմելը բացահայտ։ Մաքսային ծառայության տվյալների վերլուծությունը ցույց է տալիս, որ Հայաստանը ավելի քան 700 անուն ապրանք է ներմուծում Հայաստան։ Ընդ որում, այս ներմուծումը բավականին դիվերսիֆիկացված է։ Թուրքիայի հետ առևտրային հարաբերությունները խստացնելու գործընթացին կարող է խոչընդոտել Հայաստանի առևտրի համաշխարհային կազմակերպության անդամակցությունը, որի շրջանակներում պետությունները պարտավորվածություններ ունեն, սակայն փորձագետները համոզված են, ցանկության դեպքում կարելի է երկկողմանի լուծումներ գտնել։ Դժվար թե մոլորակի վրա գտնվի որևիցե երկիր, որը նման իրավիճակի մեջ է, պատերազմական, շրջափակման եւ ում հանդեպ ենք մենք իրարում, հա, երկրի հանդեպ, Թուրքիայի հանդեպ, որը շուրջ 20 տարի է շրջափակման մեջ է պահում Հայաստանը, եւ ես կարծում եմ, որ եթե առևտրի համաշխարհային կազմակերպությունը չի կարող լուծել մեր խնդիրները Թուրքիայի հետ, ապա նա առնվազն աչք պետք է փակի այդ խտրականության եւ այդ թեկուս արգելքի վրա, որ մենք իրարում ենք թուրքական ապրանքների հանդեպ։ Գնորդը չգնի վաճառողը հրաժարվի վաճառելուց, ներգրողը չներգրի, պետությունը արգելի կամ խոչընդոտի, այս 4 քայլը միաժամանակ է պետք անել։ Ստեփանյանը նշում է, որ եթե այս 4 քայլերից անգամ մեկը չիրականացվի, ոչինչ չի ստացվի։ Միայն հասկանալ, ամեն արաբանը խանութում գտնվելիս հարցնել, դա թուրքական է, թե թուրքական չէ։ Մենք թուրքական արտադրանքը երբեմն շատ գեղեցիկ է լինում եւ երբեմն ոչինչ չի հուշում, որ դա թուրքական է։ Նույնիսկ եվրոպական անվանումներ են ընտրված, որպեսի մաքսիմալ քողարկեն։ Ես մարդ գիտեմ, որը այս 3 նոր հայտնաբերել է, որ Woman հագուստի բրենդ պարզվում է, որ թուրքական է։ Հա, հասկանում եք, ուղղակի պետք է ուշադիր լինենք եւ այս կամ այն կեր մենք վճարում ենք դրա համար։ Եթե մենք կարող ենք վճարել 10% ավել այլետրանք ապրանքի համար, կամ վճարել, այսպես ասած, հիմա մենք այսօր մենք դրա համար վճարում ենք, հասկանում եք, մենք այսօր ապրիլյան պատերազմից հետո ամենահամեստ հաշվարկներով 1 միլիարդ դոլարի ապրանք ենք գնել թուրքերից ապրիլյանից հետո, պատկերացնում եք 100 զոհ տալուց հետո, եւ մոտ 150-ից 200 միլիոն դոլարի մաքուր շահույթ ենք տվել թուրքերին։ Հայաստանը Թուրքիայից գնում է տարատեսակ ապրանքներ՝ հագուստից, կոշիկից, նավթամթերքից մինչև կենցաղային ապրանք, շինանյութ եւ այլն։ Ներմուծվում է ինչպես պատրաստի արտադրանք, այնպես էլ տեղական տարատեսակ արտադրությունների համար անհրաժեշտ հումք։ 4 անոթաչու թրջող սարքը, որը Հայաստանի տարածքում մենք խփեցինք,
տենց կես լուրջ էի ասում, բայց գաղափարախոսություն կար, միգուցե այդտեղ գրված է, որ պատրաստված է Թուրքիայում Հայաստանից ստացված շահույթի հաշվին։ Ավելի լավ է մենք 100 դրամ ավել վճարենք, տեղականը գնենք կամ ոչ թուրքականը գնենք, որտեվ այլ պարագայում մենք վճարում ենք շատ ավելի թան։ Օրինակ, ես մարդ գիտեմ, որ 1000-2000 դոլար փոխանցել է Հայաստան համահայկական հիմնադրամին։ Քանի հատ 100 դրամ է այդպիսի։ Հասկանում եք, էլ չեմ ասում թափված արյունի համար, էլ չեմ ասում մնացածի համար։ Կարճաժամկետում օգտվում ենք, հենց այդ պահին ոչ առենք առնում, չենք նայում, որ դա թուրքական է, գեղեցիկ է, առնում ենք, գնում ենք, հա, բայց մենք երկարաժամկետով եւ միջին ժամկետով այդ տնտեսածը միևնույն է, հələ մի բան էլ ավել թանկ վճարում ենք այդ մեր սխալների համար։ Ուղղակի ես կոչ եմ անում, որ բոլոր հայերը, լինի Հայաստանում եւ լինի դա արտ երկրներում, ինչ որ մի պահի հասկանան իրենց սխալը եւ ուղղեն եւ այլևս չօգտվեն։ Թուրքական ապրանքներից հրաժարվելու գործընթացը կարող է մի քանի տարի տևել եւ այն պետք է հստակ ծրագրով իրականացնել։ Այստեղ պետությունը պետք է պատրաստ լինի օժանդակել այն բիզնեսներին, որոնք կարող են տուժել թուրքական պատրաստի ապրանքներից ու հումքի հրաժարվելու ծրագրի արդյունքում։ Ըստ Էմիլ Ստեփանյանի, մի կողմից պետությունը կարող է բարձրացնել Թուրքիայից ապրանքների ներմուծման մակսատուրքերը, սակայն մյուս կողմից էլ պարտադիր պետք է տարբեր դրամաշնորային կամ այլ ծրագրերի միջոցով օժանդակի ներմուծողներին, որպեսի վերջիններիս համար մաքսատուրքերի բարձրացումը մեծ հարված չլինի։ Եթե մենք ուղակի արգելենք ու ոչինչ չանենք տեղական արտադրանքը զարգացնելու համար, մենք ուղակի վտանգը կհանենք Թուրքիայից, մեկա կլինենք զուտ ներմուծող, միշտ կմնանք զուտ ներմուծող երկիր։ Իսկ փոքր երկրի համար զուտ ներմուծող լինելը դա շատ-շատ վտանգավոր է։ Պետք է խրախուսել տեղական արտադրությանը ու վերացնել թուրքական ապրանքներից հայկական շուկայի ունեցած կախվածությունը։ Ժամանակն է, որ հայկական կողմը քայլեր ձեռնարկի, քանի դեռ Թուրքիան դա չի արել առաջինը։ Մարիամ Փոքրիկյան, Արմնյուս։ Հիշերը առաջին գծում պահպանվել է հարաբերական կայուն վիճակ, պաշտպանության բանակը շարունակում է փայլուն և արեստավարժ կերպով կատարել իր առջև դրված մարտական խնդիրը, 9-20 գրել է Արցախի նախագահը։ Տղաներն արձագանքել են վարչապետին կոչին։ Առած մի վարկյան մտածելու հաղթելու ենք, բավականին շատ գործեր ունեմ, շուտ գնանք, ավարտենք ու հետ գնանք։ Ի նշան Լոս Անջելեսի հայ համայնքի հետ համերաշխության ԱՄՆ քաղաքական գործիչները կոչ են արել Միացյալ Նահանգներին ձեռնարկել քայլեր Լեռնային Ղարաբաղի վրա Ադրբեջանի հարձակումները դադարեցնելու ուղղությամբ։ Ամերիկայի հայդատի հանձնախումբը դիմել է Միացյալ Նահանգներում Իսրայելի դեսպանին և խնդրել դադարեցնել մահաբեր զենքերի վաճառքն Ադրբեջանին։ Շվեդիան պետք է դատապարտի Թուրքիայի ռազմական ներգրավվածությունն Արցախի դեմ պատերազմում, այնինչ մենք տեսնում ենք, հակամարտություն է մի կողմից բռնապետություններ Թուրքիայի և Ադրբեջանի, մյուս կողմից ժողովրդավարական Հայաստանի միջև, գրել է շվեդ պատգամավոր Արին Կարապետը։ Թուրքիան գործում է ինչպես Լիբիայում տարածաշրջան բերելով անկայունություն և նորանոր բռնություններ։ Ադրբեջանը պետք է հետ քաշի իր զորքը և կառուցողական երկխոսություն փնտրի ԵԱՀԿ միջնորդությամբ, հայտարարել է Եվրախորհրդարանի պատգամավոր Լարս Պատրիկ Բերգը։ Կալիֆոռնիայի հայ համայնքի ներկայացուցիչների մի քանի օր շարունակվող ցույցերից հետո ամերիկյան խոշորագույն CNN հեռուստաալիքն անդրադարձել է Արցախում տեղի ունեցող ռազմական բախմանը։ Ընդհանում է Լեռնային Ղարաբաղում վերսկսած հակամարտության երկրորդ չափատը, մինչդեռ Հայաստանն ու Ադրբեջանը միմյանց մեղադրում են քաղաքացիներին հրթիռակոծելու համար, գրել է CNN-ը։ Մենք չափազանց մտահոգված ենք Թալիշներին ռազմաճակատ ուղարկելու Ադրբեջանի կառավարության համակարգված ջանքերով։ Թալիշ ակտիվիստները կոչ են արել չմասնակցել հայերի դեմ բախումներին։ Արցախում հաջողությամբ շարունակվում է հակահաբեկչական պայքարը, փառք մեր բանակին, երեկոյան 23:40-ին գրել է Արցախի նախագահի մամուլի քարտուղարը։ 3:23-ին Արցախի պաշտպանության բանակը հրապարակել է նոր տեսանյութ, որտեղ երևում է, թե ինչպես է հայկական կողմը ոչնչացնում թշնամու տանկը։ Նիկոլ Փաշինյանը հեռախոսով խոսել է Վլադիմիր Պուտինի հետ, ռուսական կողմը կրկին ընդգծել է ռազմական գործողությունների շուտափույթ դադարեցման կարևորությունը։ Ռուսաստանի, Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի արտգործնախարարները հանդես են եկել հայտարարությամբ։ Նրանք դատապարտում են բռնության վտանգավոր էսկալացիան Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում և դրա սահմաններից այն կողմ։ Կանադան դադարեցրել է զենքի մատակարարումը Թուրքիային, Թվիթերի էջում գրել է Կանադայի արտգործնախարարությունը։
Երևան ԹԴ-ի հետ զրույցում երկրորդ նախագահի գրասենյակի ղեկավարը հաստատել է, որ Ռոբերտ Քոչարյանը հանդիպելու է Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպիրկինի հետ։ Ռազմաճակատի ամենաբարդ ուղություններից մեկում պաշտպանության բանակը ադրբեջանական ստորաբաժանումների մոտ ստեղծել է նահանջի տպավորություն։ Թշնամին փորձել է արագ զբաղեցնել հայկական ուժերի թողած դիրքերը և հայտնվել է ծուղակում։ Պաշտպանության բանակը հրետանային հուշք ու հարվածով ոչնչացրել է ադրբեջանական ստորաբաժանման մեծ մասը, մարտադաշտում թողնելով ավելի քան 200 սպանված զինծառայող, թշնամին փախել է։ 3-3-ան ժամը 20:25 գրել է պաշտպանության նախարարության մամուլի քարտուղարը։ ՄԱԿ-ը ծայրահեղ մտահոգություն է հայտնել Լեռնային Ղարաբաղում շարունակվող բախման առնչությամբ, կազմակերպությունը կոչ է անում դադարեցնել ռազմական գործողությունները։ Ադրբեջանի պատերազմական հանցագործությունների հետևանքով զոհվել է 21, վիրավորվել 82 քաղաքացի, վնասվել է 2704 գույք և ենթակառուցվածք, 20:15-ին տեղեկացրել է Արծրուն Հովանիսյանը։ Զարկներս պահում ենք պատերազմական գործողությունների ուղիղ զարկերակին և շարունակում եթերը, հիշեցնեմ, որ 3 Արցախի Հանրապետության ազգային ժողովը հայտարարություն է տարածել, միջազգային հանրությանը կոչ անելով ճանաչել Արցախի Հանրապետությունը, սախաղաղության և անվտանգության վերականգնման միակ գործող մեխանիզմը կարող է լինել։ Թուրք-ադրբեջանական ագրեսորի գործողությունները կարծես թե անտեսանելի են միջազգային հանրությանը։ Թուրքիան ամենամեծ մասշտաբով մտել է այս պատերազմի մեջ, և մենք հստակ կարող ենք ասել, որ այսօր Թուրքիայի դեմ ենք պատերազմում։ Մեծ պետությունները պետք է իրենց հայտարարություններում հստակ լինեն և հասկանան, որ մենք լուրջ ենք տրամադրված։ Ազգային ժողովի նախագահը հենց հիմա ուղիղ հեռարձակման ասուլիս է տալիս, միանանք տեղեկատվական շտաբին, դիտենք կվերադառնանք։ Միշտ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը նախագահ Իլհամ Ալիևի գլխավորությամբ ասում եմ, որ այդ բանակցություններին պետք է մասնակցեն նաև Թուրքիայի ռազմաքաղաքական ներկայացուցիչները։ Կարծում եմ, այն ծրագիրը, որը դրված էր Իլհամ Ալիևի առջև շատ կար ժամանակամիջոցում, ԹԽՆ-ի Ստեփանակերտում կամ Շուշիում, միջազգային հանրությունը տեսավ, որ դա ձախողվել է, հետևաբար ձախողվել է, նա պիտի հեռանա։ Գուցե արդեն հեռացված է, որովհետև մենք պատերազմը վարում ենք, և արդեն աշխարհին է հայտնի, որ կառավարվում է Թուրքիայի կողմից, և թուրքական բարձրաստիճան սպաններ են ներգրաված այս պատերազմում։ Փալիշների, փալիշ ակտիվիստների հայտարարության մասով ասեմ հետևյալը, որ Արցախի Հանրապետության ազգային ժողովի հայտարարությունը ավելի ազգային փոքրամասնություններին, բնիկ Ադրբեջանի տարածքում ապրողներին, որ մենք հազարամյակներ իրար հետ ապրել ենք, բարեկամներ ենք եղել, և շատ կապեր ունենք այդ ազգերի հետ, և դրանց հետ էլ մենք պետք է խաղա ապրենք, կասեի, որ ավելի շատ արձագանք է գտել Ռուսաստանի դաշնությունում ապրող լեզգիների, մուրթալիշների, թաթերի, քրդերի և այլ ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչների մոտ, իսկ Ադրբեջանում արդեն ակտիվանում է։ Դուք տեղյակ եք, որ լեզգինները իրենց բողոքի ձայն են բարձրացրել, և ասել, որ իրենց երեխաներին տանում ենք առաջնագիծ և բազմաթիվ զոհեր ունեն, լրջերս նմանատիպ հայտարարության նաև Թալիշները, Թալիշ ակտիվիստները հանդես եկան, այս անգամ արդեն դուք գիտեք, որ Ադրբեջանում, Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը կասենք, թե ադրբեջանցիները ատելություն են սերմանում Թալիշների հանդեպ, բայց Թալիշները ասում են, մենք դարեր շարունակ ապրել ենք կողք կողքի բոլոր ազգերի հետ, Թալիշ ակտիվիստները հայտարարել, որ մենք ընդհանրապես ոչ մի տարածաշրջան, այլ ընդհանրապես ոչ մի թշնամիչ չունենք, և մենք ուզում ենք հենց այդ ճանապարհով առաջ գնալ։ Ամեն ինչ ռուսադրողը սիրել է հայրենակիցներ, պատերազմը ունի գրված, չգրված ունենք ներկա, բայց հիմա ես որպես ասենք մտավորական, գիտնական եմ ասում ձեզ,
հիմում։ Եթե պատերազմ թույլ կողմն է խփում մայրաքաղաքին, թույլ կողմն է խփում քաղաքներին, որտեղ ապրում են խաղաղ բնակիչներ և զոհվում են խաղաղ բնակիչներ, և մենք ոչ թե ստիպված, այլ անպայման տալիս ենք այդ համաչափ հարվածները ադրբեջանի քաղաքներին, բայց մենք ստիպված ենք դա տալիս։ Այսինքն, որպես մտավորական, անթույլատրելի է ռմբակոծել, իմ կարծիքով, խաղաղ բնակավայրերը, երկու կողմերներ ունեն արդեն, և մենք, և ադրբեջանցիները հայտարարում են խաղաղ բնակիչների զոհվելու մասով, եթե տղամարդ են, թողան ճակատ-ճակատի կռվեն առաջնագծում։ Ամեն ինչ լավ է, ամեն ինչ վերահսկվում է, և ես միանգամայն համոզված եմ նաև քաղաքական կայունությունով, որ ուտիրում է և Արցախի Հանրապետությունը, և Հայաստանի Հանրապետությունը, սա շատ ուրախացնող փաստ է, որովհետև այս ճակատով, այս պատերազմը հաղթելու, որ մենք անպայման հաղթելու ենք, միայն միասնական Արցախ Հայաստան ստուգ, այսօր Հայաստան աշխարհում կա մեկ հուսակցություն, որ ունի 10 միլիոն բնակչություն, դա Հայաստանի ժողովրդի հուսակցությունն է, քաղաքական խաղերը դրված է մի կողմ, բոլոր առաջնորդները պետք է կառնեն տարբեր հուսակցությունների, պետք է հայտարարություններ անեն, սրանք շատ կարևոր է, և ասեն, որ իրենք պաշտպանում են Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության իշխանություններին, և կառնեն իշխանությունների կողքը։ Եվ ես համոզված եմ, այդպես էլ կա, այդպես էլ կլինի, որտեղ ցանկացած պատերազմի, սա ոչ միայն Արցախի նորոգյա պատմությամբ մեջ են դիտարկում, այլ ընդհանրապես հայերը, երբ որ պատերազմը սկսվել, երբ որ կռվի մեջ էին, ավելի շատ, ավելի շուտ է այդ միասնականությունը դրսևորվում մեր ժողովրդի մեջ։ Պինդ եղեք սիրելի արենակիցներ, մենք չենք աղերսելու, չենք ընտրելու հրադադար, պատերազմը սկսել են ադրբեջանի սկզբից, ադրբեջանի ռազմաքաղաքական իշխանությունները, պատերազմը վարում են արդեն Թուրքիայի ռազմաքաղաքական իշխանությունները, կարծում եմ մեր հարևան գերտերությունները, մեր բարեկամ գերտերությունները արդեն գիտակցում են, որ սա Արցախի հիմնախնդրի հաշ չէ, Անդրկովկասը քիթը ուզում փոխի Էրդողանը, Թուրքիայի նախագահ Էրդողանը, և կարծում եմ մեր հարևան գերդերությունը, մեր բարեկամ գերդերությունները, անունները չեմ տալիս, հստակ գծված է, սա ադրբեջանի ժողովրդի և Արցախի ժողովրդի պատերազմը չէ, պատերազմը արդեն դուրս է գալիս այլ հարթություն, և կարծում եմ գերդերությունները արդեն մտահոգված են նաև իրենց շահերով, որովհետև կորցնելով, ասենք, այս տարածաշրջանում հայկական աշխարհը, ես այդպես եմ բնութագրում, հայկական այս աշխարհը, իրենք ընդհանրապես կորցնելով են իրենց ազդեցությունը Անդրկովկասում, և մեզ Թուրանի ծրագիրն է դրված Թուրքիայի կողմի, և միանգամայն համոզված եմ, որ այնպիսի ճնշումներ են լինելու մոտակա օրերին Էրդողանի վրա, և արդեն պիտի սկսեին նրանք պատժամիջոցների Թուրքիայի հանդեպ, ամենա հեշտ ձևը դա է, եթե մարդ չի ցանկանում գնա բանակ հեռախոսով, ասում է, ես պետք է ռազմակրամը, պատերազմի միջոցով լուծեմ Արցախի հիմնախնդիրը, և որ նա իր մեջ ուժ է ճարում, և ԵԱԿ-ը Մինսկի խմբի նախագահներին հայտարարում, որ դուք նախագահող երկրներին հայտարարում, որ դուք անգործության էիք
մատնվել այս 30 տարիներին եւ երբ որ նա հայտարարում է որ այս պատերազմը սկսել են հայերը սա ցինի հոգեկան հիվանդ մարդու նախագահի հայտարարությունները ամեն ինչ պետք է արվի պատերազմի օրենքներին համապատասխան դու գիտեք որ այդպես չէ ուտը պատերազմն էլ ունի ելիների մասով դիակների մասով այսօր անհնար է դիակների փոխանակում կազմակերպել երկու կողմերի որովհետև եթե ադրբեջանի հանրապետության իշխանությունները այն դիակները որոնք գտնվում են մեր տարածքում ասեն կամ չեզոք տարածքում որպեսզի կտեսնեն որ ավելի շատ զոհվածներ կան ազգային փոխհարամասնությունից, Սիրիայի վարձկաններից, նրանք կտեսնեն։ Կարծում եմ, որ արդեն ամեն ինչ արվելու է և մոտակա օրերին դուք տեղյակ կլինեք, պատերազմը շարունակվում է, պատերազմի լեզվով եք ուզում մեզ հետ խոսել, զենքի լեզվով եք ուզում խոսել, հրանոթի լեզվով եք ուզում խոսել, իգնատերներով այս սույերով ես ուզում խոսել, դրա համարժեք լեզվով էլ մենք իրենց հետ կխոսել։ Բայց իր հայրենակիցներ, եթե ցանկություն լինի, ասենք վերադառնանք խաղաբանակցային գործընթացին, գտնում եմ, պետք է վերակազմված լինի Բուդապեշտյան սամիտից հետո, դուք բոլոր գիտեք, որ բանակցություններին նաև որպես հակամարտող կողմ մասնակցում էր մասնակցում էին Արցախի իշխանությունները։ Միայն մենք իրավունք ունենք որոշելու մեր ճակատագիրը։ Միայն արցախցիները իրակ իր թիկունքում ունենալով Հայաստանի Հանրապետություն սկյուր, մենք իրավունք ունենք որոշելու մեր ճակատագիրը։ Շնորհակալություն։ Եթե հարցեր կան, ընդամ։ Ես մեկ հարց ունեմ, Ուշեղի Ստեփանյան հանրային հեռուստաընկերություն այն հայտարարում են, որ այս գիշեր և այսօր առավոտ էլ հարաբերական անդոր է թե հիմնականում առաջնագծում, թե նաև մայրաքաղաք Ստեփանակերտում։ Կարող ենք ենթադրել, որ այն կոչերը, որ թե մեր կողմից, թե միջազգային հանրության և կառույցների կողմից արվում էին, ականջալուր են եղել Ադրբեջանում և այս հարաբերական անդորն է ստեղծվել, թե սա իր վտանգն ունի այս լռությունը և գուցե ինչ-որ բան է նախապատրաստում։ Չեմ ուզում ասել, եղանակն էլ այստեղ, եղանակն էլ բարենպաշտ չի ռազմական գործողություններ կամ հեռահարվածներ հասցնելու առումով, բայց նաև տեղյակեք, որ Ռուսաստանի Դաշնությունում արդեն չէ փորձում են սեղանի շուրջ նստեցնել Հայաստանի Հանրապետության արտգործնախարարին, Ադրբեջանի Հանրապետության արտգործնախարարին, նաև հնարավոր է, որ շատ արագ նաև պաշտպանության նախարարները սեղանի շուրջ նստեն։ Գուցե նաև դա է, բայց միշտ էլ փոթորկից առաջ հանգիստ է լինում, սա մենք սրանով չպիտի բանանենք, այսօր հանգիստ է բան, չէ, մենք պիտի աչալուրջ լինենք, մենք պատերազմի մեջ ենք և մենք պատերազմի բոլոր գրված, չգրված օրենքներով առաջնորդ կգրվում ենք։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, նաև կենտրոնում հյուրընկալել ենք Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արթուր Թոմասյանին, որվա ընթացքում կլինեն նոր հյուրեր և նոր ճեկատվություններ։Թուրք-ադրբեջանական ագրեսորի գործողությունները կարծես թե անտեսանելի են միջազգային հանրությանը։ Թուրքիան ամենամեծ մասշտաբով մտել է այս պատերազմի մեջ և մենք հստակ կարող ենք ասել, որ այսօր Թուրքիայի դեմ ենք պատերազմում։ Մեծ պետությունները պետք է իրենց հայտարարություններում հստակ լինեն և հասկանան, որ մենք լուրջ ենք տրամադրված։ Դիտենք իմ գործընկերուհի Մարիամ Փոքրիկյանի ռեպորտաժը, կվերադառնանք։ Մինչ թուրք-ադրբեջանական ագրեսորը հերթական փորձերն է կատարում արգելված զինտեխնիկայով խաղաղ բնակչության վրա հարձակումներով հաջողության հասնելու համար, Արցախի նախագահ Արայք Հարությունյանն Ադրբեջանին ևս մեկ անգամ կոչ է անում. Ուշքի եկեք,
հրամայել եմ դադարեցնել որոշ ժամանակ խոշոր քաղաքների վրա հրթիռային և հրետանակոծությունը, ժամանակ տալով հակառակորդին հեռու պահեք խաղաղ բնակչությունը։ Իսկ Թուրքիի ձեռագիրը երբեք չի փոխվում։ Պատերազմի դաշտում չկարողանալով հավասար մարտեր վարել, թուրք-ադրբեջանական ագրեսորը թիրախավորում է խաղաղ բնակչությանը, այդպես էլ չգիտակցելով, որ անգամ 12 տարեկան երեխան մեզ մոտ քաջ զինվոր է։ Ասալայի ազատամարտիկ վանգործողության հրամանատար Վազգեն Սիսելյանը, խոսելով հակառակորդի կողմից խաղաղ բնակչությանը թիրախավորելու և բնակելի տարածքները ռմբակոծելու գործողությունների մասին, փաստում է. Թուրքիայում այսպես են մեկնաբանում, որ երբ որ հարց տվել է ինչի քաղաքի վրա ռմբակոծում եք, այդ մարդիկ ասում են, դրանք բոլորը ահատեկիչներ են, տերորիստներ են, եկել են մեր երկիրը կրավերեն, մենք պետք է վրընդենք, իրենք չեն ասում քաղաքացիներն, իրենք ասում են ամբողջ Արցախի բնակչությունը տերորիստ են, զիզաղելի է ինքը, բայց հենց իրենք այդ ցեղի հավատում են, որ իրենք ամեն ինչը այդ բոլորը իրանցն է, Հայաստանով մեկտեղ, այդ աշխարհը իրանց մոտ սկսած է, իրանց մոտ կվերջանա։ Հայաստանն արդեն ապացուցել է և ամեն օր նոր ապացույցներ է ներկայացնում առայն, որ պատերազմում ներգրավված են նաև Սիրիայի ահաբեկչական խմբավորումները, չնայած փաստերին մեծ պետությունները շարունակում են հայտարարություններ տարածել առանց հստակության։ Եվրոպան կամ աշխարհը մեծ պետությունները թող հստակ լինեն։ Ես կարծում եմ, ոչ թե կարծում եմ, վստահ եմ, իրենք շատ լավ գիտեն պատմությունը, շատ լավ գիտեն Արցախը, շատ լավ գիտեն հայ ժողովրդին և հայ ժողովրդի պատմությունը և սահմանները, շատ լավ գիտեն Թուրքին ինչ զիբիլ լանը, ու դեր շարունակում են իրենք իրենց խաղերը խաղալ։ Վազգեն Սիսելյանը նշում է, որ Հայաստանն այդ ապացույցները ներկայացնում է տարբեր ատյաններում, հետևաբար մեծ պետությունները պետք է ոչ թե երկու կողմերին կոչուղեն, դրսից վարձկաններ չբերել, այլ միայն մի կողմին, որովհետև մենք լուրջ ենք տրամադրված։ Այսօր ապացուցում ենք աշխարհին, որ սա մերն է և վերջ, ոնց որ Լեոնիդ Դասկալյանը ասում էր Արցախի համար, սա Հայաստանն է ու վերջ։ Եթե 1994 թվականը 2016-ը դաս չի եղել ադրբեջանցիներին, այս անգամ լավ դաս կլինի։ Վազգեն Սիսելյանը լիահույս է, որ գոնե հիմա ագրեսորը կդասյարակվի ու դա կլինի միայն մեր հաղթանակով։ Ադրբեջանը մի փամփուշ դրակեց, ագրեսորը արդեն միջազգային առության առաջ։ Ադրբեջանը ինքը ասել է, որ սրանից անդուն չի կարող գնալ։ Եթե հարց լուծվի արդեն։ Եվ անկախ ամեն ինչից, թե քանի օր մենք պայքարենք հանուն մեր վերջնական հաղթանակի, բոլորս ենք համոզված, որ սա մեր վերջին և որոշիչ պատերազմն է լինելու։ Մարիամ Փոքրիկյան, Արմյուս։ Երեկ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդես եկավ զորահավաքի կոչով, դիմելով վերջին մեկ տարվա ընթացքում ծառայությունից զորացրված տղաներին, շեշտելով, որ սա ոչ թե Ղարաբաղի հարց է, այլ հայոց ցեղասպանությունը շարունակելու նպատակ է հետապնդում, և անհրաժեշտություն է առաջացել ժողովրդին պաշտպանել ցեղասպանությունից, հավելելով, որ այսօրվա Հայաստանի Հանրապետության քաղաքացին դեր զորի ճամփորդը չէ։ Դուք էլ բոլորով։ Հա, բոլորով։ Բոլորով գնում։ Մեկ տարի առաջ եմ ավարտել ծառայությունս, չէի կարողանում գնալ, եւ որպես կամավոր եւ որպես պահեստազորային, վարչապետի կոչին հետեւելով, առանց մեկ վարկյան մտածելու, տանից հագնվել եմ ու դուրս եմ եկել։ Տունը ոնց ընդունեցին։ Միանշանակ շատ լավ։ Տանը մեծ եղբայրս էլ պահեստազորային է, հայրս արդեն 18 տարի ա զինվորական է, առանց մի վարկյան մտածելու հաղթելու ենք, բավականին շատ գործեր ունեմ, շուտ գնանք, ավարտենք ու հետ գնանք։ Ինչ ունեցել եմ ծառայությունից հետո, այդ եմ վերցրել ուշի բան։ Նոր է զորացրել ասել։ Հունվարին, գնացել էի, դիմում գրել էի, բայց քանի որ օրենքը չէր թողում այն ժամանակ, հիմա արդեն կարելի է։ Ամեն վարկյան լինում է հաղթանակ, ամեն վարկյան։ Ես ունեմ ընկերներ ռազմի դաշտում, հենց էս պահին,
որոնք պայքարում են, որոնցից որոշակի լուրեր ենք լսում, լավ լուրեր ենք լսում։ Հենց այդ է ոգևորում, որ այս պահին ամենաառաջին, իսկ պահից մեկնենք ճակատ, ամենաառաջին, իսկ ավտոբուսով մեկնենք ճակատ։ Հասկանալի է, որ հիմա կարևոր պահն է, էլի։ Երբ որ 3 միլիոնը 90 միլիոնի դեմ է կռվում, ուրեմն արդեն ավտել ենք։ Աստված երդ։ Աստված երդ։ Թուրքիայի ներգրավվածությունը հայ-ադրբեջանական կոնֆլիկտում անթույլատրելի է, հատկապես այն պարագայում, երբ վերջինս աջակցության տեսքով հակամարտության ընթացքում իր F-16 կործանիչներն է գործի դնում հակամարտության գոտուց դուրս տարածքում, այն է Հայաստանի Հանրապետության սահմանին։ Դրա կիրառման հետևանքով ունեցանք մարդկային կորուստ։ Փոքր հիշեցում, F-16 կործանիչները Թուրքիան գնել էր Ամերիկայի Միացյալ Նահանգներից մոտ 2-3 տարի առաջ, իսկ այսօր այդ գերտերությունը լուր է։ Հայ-ադրբեջանական հակամարտությունից 2 օր անց, սեպտեմբերի 29-ին, Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Շուշան Ստեփանյանը հայտնեց այն մասին, որ Թուրքիայի ռազմաութային ուժերի F-16 բազմաֆունկցիոնալ կործանիչի կողմից մարտական խնդիր կատարելիս Հայաստանի օթային տարածքում խոցվել է Հայաստանի զինված ուժերի ռազմաութային ուժերի Su-25 գրոհիչը, որի արդյունքում օթաչուն զոհվել է։ F-16-ը նախ սկսենք նրանից, որ F-16-ի թեման դեռ օգոստոսի 13-14-ին եւ զորավարությունները ավարտվեց Ադրբեջանում եւ այդ օրգանիզմները չհանվեցին Ադրբեջանից մնալով ուրեմն ադրբեջանական օթանավակ կայաններում, այս մասով պաշտպանության նախարարությունը հարցը բարձրացրել է համապատասխան մարմիններին։ Եվ դեպի Հայաստանի հարցումս հարցը բարձրացրել է։ Ինչ վերաբերվում է նրան, որ Ադրբեջանը ամենքեր փորձում էր այս ամեն ինչը չընդունել եւ երեկել է ծիծաղելի հայտարարությունը, որ մեր իբր իրենց ռազմաթային ուժերի կազմում չկա F-16, մենք շատ լավ գիտենք իրենց ռազմաթային ուժերում ինչ կործանիչներ կան։ Սեպտեմբերի 30-ին Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արձրուն Հովանիսյանն էլ անդրադառնալով F-16 կործանիչներին նշեց, որ դրանք հերվից են գործում, չեն մտնում Հայաստանի Հանրապետության հակաօթային պաշտպանության խոցման զոնայի մեջ։ Պետք է ֆիքսել մեկ բան, որ ռազմաթուժի տեսակները ձեր նշած Թուրքիայի տիրապետության տակ են եւ ինքն է որոշում դրանց կիրառման եւ գործածելիության միջակայքը։ Եթե լավները կարող են խորհուրդ տալ կամ հրապարակային անհանգստություն հայտնել, սակայն լիարժեքորեն կառավարել այդ ռազմուժի օգտագործման միջակայքը, կարծում եմ, որ գոնե այս պահի դրությամբ ինքը ուղղակ չէ, որովհետև այստեղ այլ շահերի տիրույթ գոյություն ունի հարավային Կովկասում եւ ավելի կարող է ուղղակի որոշակի քայլեր եւ ասով հակադարձումներ անել։ Հակամարտությունից շատ չանցած Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը բարձրաձայնեց այդ մասին։ The New York Times-ի տված հարցազրույցում նախագահ Թրամփի ազգային անվտանգության խորհրդականի հետ կայացած հեռախոսազրույցի ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանը մի նոր փարց բարձրաձայնեց. «Ինչու ոչինչ չի ձեռնարկվում, որպեսզի Միացյալ Նահանգների երկարամյա դաշնակից Թուրքիային թույլ չտրվի ամերիկյան արտադրության F-16 ինքնաթիռների օգտագործումը հայերի դեմ»։ Ըստ վարչապետի, ԱՄՆ-ն հայտնվել է անհարմար վիճակում, քանի որ քաղաքականապես ազդեցիկ հայկական սփյուռքը տեսնում է, թե ինչպես է ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիան F-16 ինքնաթիռներ օգտագործում հոգուտ Հայաստանի թշնամիների։ Միացյալ Նահանգները պետք է բացատրի, թե արդյոք F-16-ները տրվել են խաղաղ գյուղերին ու խաղաղ բնակչության ռմբակոծելու համար։ Թուրք-ամերիկյան հարաբերություններում ժամանակի ընթացքում բավականաչափ կնճռոտ դրվագներ են հայտնվել, որոնցից մեկը F-16 կործանիչն է։ Վաճառքից հետո գնորդը պատասխանատվություն է կրում այդ զինատեսակները չփոխանցել այլ երկրների։ Զինատեսակներում առկա տեխնիկական, տեխնոլոգիական մեխանիզմները, դետալները չփոխանցել այլ երկրների։ Մնացած բաղադրիչների մասով իհարկե գնորդը ունի ինքնուրույնության մեծ աստիճան համապատասխան տվյալ պետության շահերի դրա միջակայքի, բայց պետք է հասկանալ մի քանի հանգամանքներ, որ ԱՄՆ-ի եւ Թուրքիայի միջև կա դաշնակցային հարաբերությունները ՆԱՏՕ-ի ֆորմատում, եւ ՆԱՏՕ-ի ֆորմատում էլ կան շատ էլեմենտներ, որոնց շուրջ նրանք շփվում հարաբերվում են։ Քաղաքագետը նշում է, որ ԱՄՆ-ն կարող էր Թուրքիայի հայ-ադրբեջանական կոնֆլիկտի ներգրավվածության մասով գոնե կոչեր հնչեցնել, որոնք ի դեպ երաշխավորված չէ, որ հաշվի կառնվեին։ Հիշեցնենք, որ F-16 կործանիչները Թուրքիան գնել էր ԱՄՆ-ից։ Թուրքիայի առնչությամբ վերջինս եւս ագրեսիայի համար պատասխանատու է Հայաստանի եւ Արցախի ինքնիշխանությանը եւ տարածքային ամբողջականությանը
ոտնձգել են ինչպես Ադրբեջանը, այնպես էլ Թուրքիան։ Եվ ագրեսիան դա ՄԱԿ-ի կանոնադրության խախտում է, որը առաջ պետք է բերի քաղաքական հետևանքներ, ագրեսիան նաև միջազգային հանցագործություն է, այստեղ թերևս պրակտիկան սակավաթիվ է և արարքները ագրեսիա որակելու տեսանկյունից անհրաժեշտ է միաձայնություն միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդում, և այս պատճառով քաղաքական նկատառումներից ելնելով միշտ չի, որ արդյունավետ է արձագանքը ագրեսիաների նկատմամբ։ Միջազգային իրավունքի մասնագետը նշում է, որ Թուրքիայի և Ադրբեջանի վարած համատեղ քաղաքականությունը հիմնված է հենց հայ ազգի նկատմամբ ունեցած իրենց խտրական վերաբերմունքով։ Լուիզա Սարգսյան, Արմնյուզի համար։ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն այսօր կմեկնի Ադրբեջան։ Նա կհանդիպի Ադրբեջանի նախագահի և արտգործնախարարի հետ։ Ջեյհուն Բայրամովն ու Չավուշօղլուն կքննարկեն Ղարաբաղում տիրող վիճակը։ Խաղաղ բնակչության վրա հարձակումները կասկած չեն թողնում, որ ահաբեկիչների աջակցությամբ Թուրքիայի և Ադրբեջանի սանձազերծած պատերազմի նպատակը Արցախի ժողովրդի ոչնչացումն է, հայտարարել է Արցախի արտգործնախարարությունը։ Իրանի խորհրդարանի նախագահը պետ դումայի նախագահի հետ քննարկել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության սրացումն ու այն որակել չափազանց տագնապալի։ Գիշերը առաջին գծում պահպանվել է հարաբերական կայուն վիճակ, պաշտպանության բանակը շարունակում է փայլուն և արհեստավարժ կերպով կատարել իր առջև դրված մարտական խնդիրը, 9-20 գրել է Արցախի նախագահը։ Տղաներն արձագանքել են վարչապետի կոչին։ Առաջի վարկեն մտածելու հարցելու եմ, բավականին շատ գործեր ունեմ, շուտ գնանք, ավարտենք ու հետ գնանք։ Ի նշան Լոս Անջելեսի հայ համայնքի հետ համերաշխության ԱՄՆ քաղաքական գործիչները կոչ են արել Միացյալ Նահանգներին ձեռնարկել քայլեր Լեռնային Ղարաբաղի վրա Ադրբեջանի հարձակումները դադարեցնելու ուղղությամբ։ Ամերիկայի հայդատի հանձնախումբը դիմել է Միացյալ Նահանգներում Իսրայելի դեսպանին և պահանջել դադարեցնել մահաբեր զենքերի վաճառքն Ադրբեջանին։ Շվեդիան պետք է դատապարտի Թուրքիայի ռազմական ներգրավվածությունն Արցախի դեմ պատերազմում, այնինչ մենք տեսնում ենք, հակամարտությունը մի կողմից բռնապետություններ Թուրքիայի և Ադրբեջանի, մյուս կողմից ժողովրդավարական Հայաստանի միջև, գրել է շվեդ պատգամավոր Արին Կարապետը։ Թուրքիան գործում է ինչպես Լիբիայում տարածաշրջան վերելով անկայունություն և նորանոր բռնություններ։ Ադրբեջանը պետք է հետ քաշի իր զորքը և կառուցողական երկխոսություն փնտրի ԵԱՀԿ միջնորդությամբ, հայտարարել է Եվրախորհրդարանի պատգամավոր Լարս Պատրիկ Բերգը։ Կալիֆոռնիայի հայ համայնքի ներկայացուցիչների մի քանի օր շարունակվող ցույցերից հետո ամերիկյան խոշորագույն CNN հեռուստաալիքն անդրադարձել է Արցախում տեղի ունեցող ռազմական բախմանը։ Ընթանում է Լեռնային Ղարաբաղում վերսկսած հակամարտության երկրորդ չափատը, մինչդեռ Հայաստանն ու Ադրբեջանը միմյանց մեղադրում են քաղաքացիներին հրթիռակոծելու համար, գրել է CNN-ը։ Մենք չափազանց մտահոգված ենք Թալիշներին ռազմաճակատ ուղարկելու Ադրբեջանի կառավարության համակարգված ջանքերով։ Թալիշ ակտիվիստները կոչ են արել չմասնակցել հայերի դեմ բախումներին։ 3 ժամը 23:20-ին Արցախի պաշտպանության բանակը հրապարակել է նոր տեսանյութ, որտեղ երևում է, թե ինչպես է հայկական կողմը ոչնչացնում թշնամու տանկը։ Նիկոլ Փաշինյանը հեռախոսով խոսել է Վլադիմիր Պուտինի հետ։ Ռուսական կողմը կրկին ընդգծել է ռազմական գործողությունների շուտ ապույտ դադարեցման կարևորությունը։ Ռուսաստանի, Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի արտգործնախարարները հանդես են եկել հայտարարությամբ։ Նրանք դատապարտում են բռնության վտանգավոր էսկալացիան Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում և դրա սահմաններից այն կողմ։ Կանադան դադարեցրել է զենքի մատակարարումը Թուրքիային, Թվիթերի էջում գրել է Կանադայի արտգործնախարարությունը։ Ռազմաճակատի ամենաբարդ ուղություններից մեկում պաշտպանության բանակը ադրբեջանական ստորաբաժանումների մոտ ստեղծել է նահանջի տպավորություն։ Թշնամին փորձել է արագ զբաղեցնել հայկական ուժերի թողած դիրքերը և հայտնվել է ծուղակում։ Պաշտպանության բանակը հրետանային հուշկու հարվածով ոչնչացրել է ադրբեջանական ստորաբաժանման մեծ մասը, մարտադաշտում թողնելով ավելի քան 200 սպանված զինծառայող, թշնամին փախել է։ 3 երեկոյան ժամը 20:20-ին գրել է պաշտպանության նախարարության մամուլի քարտուղարը։ Ադրբեջանի պատերազմական հանցագործությունների հետևանքով զոհվել է 21, վիրավորվել 82 քաղաքացի, վնասվել է 2704 գույք և ենթակառուցվածք, 20-15-ին տեղեկացրել է Արծրուն Հովանեսյանը։ 13 կուսակցություն դիմել է գլխավոր դատախազին, առաջարկելով վերանայել Գագիկ Ծառուկյանի խափանման միջոցի որոշումը։ Դու
դուք դիտում եք առավոտյան Լուրերլի Թումանյանի հետ, եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ մեր գործընկերները այս պահին գտնվում են Արցախի Հանրապետությունում, վտանգելով իրենց կյանքն ու առողջությունը եւ անընդհատ թարմացվող լրահոսին տեղեկացնելով մեզ բոլորիս եւ ամփոփելով եթերն ասեմ Ադրբեջանը իր մեծ եղբոր Թուրքիայի օժանդակությամբ ահա արդեն 10-րդ տորն աշխարհի գերտերությունների լրության ներքո Օսմանյան Թուրքիայի վաղեմի ծրագիրն է իրականացնում։ Ավելի քան 100 տարի առաջ տեղի ունեցած ցեղասպանությունը անհերքելի ապացուցողական փաստերով մինչ օրս մեծ տերությունները չեն հոժարում ցեղասպանություն ճանաչել։ Այսօր էլ եւ այս պահին էլ պատերազմ է մղվում հայերի երկրորդ ցեղասպանությունը իրագործելու հանցավոր նպատակով աշխարհի աչքի առաջ եւ ուրեմն գերտերությունների թողտվությամբ։ Այո, որովհետեւ չանելով որևէ կոնկրետ քայլ, գործողություն նշանակում է անգործությամբ նպաստել կատարվող հանցագործության շարունակությանը։ Ամեն մի ժողովրդի իրավունքն է պաշտպանել իր կյանքը, իր ապրելու իրավունքը, եւ մենք ելել ենք գոյամարտի, խավարի եւ չարի դեմ, բայց մենք բիբլիական ժողովուրդ ենք, Հայկ Նահապետի ժառանգները, Մեսրոպյան ոսկեղենիկի տերերը, Տիգրան Մեծի հետնորդները ու պարզից էլ պարզ է, որ հակառակորդին գետնելը այլընտրանք չունի, հաղթելու ենք։